Mr. Line, Hamov Djur, Pat McConaughey Puritz. Բարև հայրենակից, նախ շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար. Յոթ տարի առաջ այսօրը մենք կարող էինք սրտանց, լայն ժպիտներով, հոգու, սրտի խորքից շնորհավորել ծնունդը մի հայ դուցազնի, մի հայ մեծ մարդու, մեծ հայրենասերի, ով Բակո Սահակյան է կոչվում։ Այս պահին անկեղծ եմ ասում, իմ առնով սարսուռ անցավ, որովհետև ես չեմ կարող չպատկերացնել, որ այս պահին այդ մարդու, այդ հոյակապ հայի, այդ մեծ հայի ծնունդը ինչպես են նշում Բաքվի բանտում. Գետինը մտնեն բոլոր նրանք, ովքեր դարձան պատճառը այս իրականության, գետինը մտնեն բոլոր նրանք, ովքեր մինչ օրս էլ դեռ պահում, պաշտպանում են այս համակարգը, գետինը մտնեն բոլոր նրանք, ովքեր մեր հայրենիքի ազատագրողների, հայրենիքի համար կյանքը չխնայածների, հայրենիքի փրկության զոհասեղանին իրենց մատղաշ հասակը դրած մարդկանց, այսօր փորձում են հավասարեցնել զրոյական մակարդակի, այսինքն հավասարեցնել իրենց նման աննամուս պատվազուրկ գոյանքների, ինչպես կասեր Խաչիկ Մանուկյանը։ Բայց ես փորձում եմ հիմա զգացմունքներից մի փոքր ավելի վեր կանգնել, սրտիս ցավը սեղմել մի կողմ ու ասել. Պարոն Բակո Սահակյան, ես ձեզ շնորհավորում եմ սրտանց, ձեզ շնորհավորում եմ, որտեղ դուք արժանի եք շնորհավորանքի, որովհետև ես երբեք ու երբեք չեմ կարողանա մոռանալ ձեր ղեկավարած ժամանակվա Արցախի Հանրապետության կշիռը, Արցախի Հանրապետության միջազգային թեկուզև չճանաչված, բայց դե ֆակտո չճանաչված, դե յուրե ճանաչումը։ Երբ ես առաջին անգամ եկա Արցախ, այդ ասկերանի տարածքով, երբ գետի ձախափով անընդհատ դեպի հյուսիսեն գնում, մենք հասանք մինչև Տոնաշեն, ուրեմն այնտեղ տանկերը կանգնած էին, կարծեք կանոնի գծով շարված, հետո երբ անցավ որոշ ժամանակ, երբ ես էլի Արցախում էի, այս անգամ ոչ թե ճանաչողական այցի, այլ զորամասերում հայրենասիրական պիեսներ ցուցադրելու նպատակով, ես նայում էի, այդ նույն ճանապարհն անցնում ենք, ես աշխարհագրությունից բավականին լավ եմ, և այդ տանկերը չկային, չտեսա, զարմացա, տեսնես ուր են թաքցրել այս տանկերը, հետո պարզվեց, որ տանկերը տեղում են միայն թե դրանք տանկերի համար նախատեսված, քանի որ դրանք ավտոտնակներ չէին, օգտագործեն բոլորի թույլտվությամբ գարաժ բառը, միջազգային բառը, և այդ տանկերի, գարաժների ուղիղ գիծը չէր երևում, թե մինչև ուր է հասնում, այ չզինված Արցախը այսպես էր լինում, էլի, զենքին չկար չափ ու սահման, ներողություն, զրահատեխնիկային չկար չափ ու քանակ, որովհետև երկիրը գտնվում էր հայրենասեր մարդկանց ղեկավարման տակ։ Պարոն Բակո Սահակյան, ես հիմա ուզում եմ մտածել, որ ինչ-որ հրաշքով
վերադարձել ենք այդ ժամանակները, թամենը մի քանի տարի առաջ, և դուք նույն սրտացավությամբ վերաբերվում էիք Արցախին, ինչպես համոզված եմ, այսօր էլ նույն սրտացավությունը ձեր մեջ կա, միայն թե ձեր ձեռքերն են շղթայված, բայց զգացմունքները շղթայելով կարող է, ոչ մի Ալիև, ոչ մի քրդի, թուրքի Լամուկ, Նիկոլ, չեն կարող ձեր զգացմունքները շղթայել, ու համոզված եմ, որ դուք այս պահին էլ Բաքվի այդ մթին զնդանում էլ, դուք ապրում եք Արցախի, մեր չքնաղ, հրաշագեղ Արցախի նախին վերելքներով, ձեռքբերումներով, և որը մենք պարտավորենք մեր ոչ գիտակցությունից, ոչ սրտից, ոչ զգացմունքներից չհանել, որովհետև վերջի վերջո, ինչպես ասում են, արդարությունը կհիվանդանա, բայց չի մահանա, կգա օրը, և այդ բերկրանքը մենք տեսնելու ենք, միայն ափսոս մեր թանկ զոհերը, միայն ափսոս մեր թանկ զոհերը. Պարոն Բաքո Սահակյան, ես մեկ անգամ էլ ձեզ սրտանց շնորհավորում եմ, որտեղ դուք էլ ձեր կյանքի ողջ ընթացքում փորձել եք, աշխատել եք ու կերտել եք թեկուզ և միջազգային արենայում չճանաչված, բայց աշխարհով մեկ ճանաչված Արցախը, որ ամեն մի հայի համար հպարտության աղբյուր էր, հպարտության, զարմանքի չէ, երևի թե հիասքանչության առարկա էր, սուբյեկտ էր, մեր հիացմունքների սուբյեկտն էր մեր Արցախը, ափսոս, որ գողը տանից էր։ Գիտեք, մայրս մի լավ խոսք ուներ, ասում էր անտարին, ասում են, անտար, կացինը քեզ կտրում է, ասում է, ում վրա հոխորտան, կոտն ինձնից է, այդ կոտը մեզնից էր, Հայաստանի օդն ու ջուրը վայելած, Հայաստանի հացը ոչ թե կերած, այդ զղկտված դրածոյի մեկը, որը թքեց իր կերածի ու խմածի վրա, որը հանուն փողի, հանուն իր անկուշտ որկորի ծախեց երկիրը, այսինքն նա հավաքագրվեց օտար ուժերի կողմից և երկիրը քանդվեց ներսից։ Բոլորս էլ այս կամ այն չափով մեղավոր ենք, որ մինչև հիմա դա շնչում է այս արևի օդը, ես մեկ առիթով ասել եմ այդ մահապարտ գրազներ կրծքավանդակի գրպանի վրա, թևերի վրա, չգիտեմ ինչ մահապարտ, մահապարտ, դուք որ մահապարտ եք, բայց թուրքը ինչ գործ ունի երկրի ներսում, այսքան թուրքը ինչ է անում մեր երկրում, որ մեր հրաշալի զավակները Բաքվի բանտերում են, որ մեր հրաշալի զավակների ոսկորներն անգամ Ջերմուկի ձորերում մնացին ժայռերից կախված բորենիների կեր, դուք ինչ մահապարտ եք, դուք մահապարտ չեք, ու ամոթ է, որ այդ մասին խոսվում է։ Վաղը չէ, մի սորը կլրա։